Իրաք, Լիբիա, Սիրիա։ Իսրայելը Միացյալ Նահանգների հետ քայլ առ քայլ մոտեցավ Իրանին։ Երեք երկիր, երեք պատերազմ, գրեթե նույն սցենարով։ 2003 թվական՝ Իրաք, Միացյալ Նահանգների ներխուժում։ 2011 թվական՝ Լիբիա, քաղաքացիական պատերազմ Մուամար Քադաֆիի դեմ։ Նույն թվականին Սիրիա, խաղաղ ցույցերից երկարատև ավերիչ պատերազմ։ Սկզբում ներքին դժգոհությամբ կոտրվում է երկրի կայունությունը, հետո արտաքին միջամտությամբ այն վերածվում է քաոսի։ Իրաքում Սադամ Հուսեյնը ձերբակալվեց և դատապարտվեց մահապատժի։ Լիբիայում սպանվեց Քադաֆին։ Սիրիայում Բաշար ալ-Ասադը լքեց երկիրը՝ քաղաքական ապաստան խնդրելով Մոսկվայից։ Իրանում տրամաբանական շարունակությունն է, նշում է արաբագետը։ Որպես ընդհանուր պրոցեսը ինքը տանում է Մերձավոր Արևելքում աշխարհաքաղաքական և անվտանգային քարտեզի փոփոխության, որի արդյունքում մենք տարածաշրջանում ունենալու ենք նոր տարածաշրջանային գերտերություն և գուցե գերտերություններ, և այստեղ հատկապես ընդգծվելու է Իսրայելի դերակատարումը։